Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ բարևձեզ։ Մարզպետարանի կառուցվածքային ստորաբաժանումների պատասխանատուների մասնակցությամբ Լոռու մարզպետն անցկացրեց հերթական աշխատանքային խորհրդակցությունը։ Մտահոգիչ են դարձյալ սեփական եկամուտների հավաքագրումը հանձնարարական փող մարզպետներին, հատուկ նաև խստիվ այլ հանձնարարականների մասին տեսանյութում։ Գործադրի ներկայացրած պահանջների կատարումը մարզում իրականացվելի գերակա ծրագրերի ու խնդիրների վերաբերյալ խորհրդակցության առաջին կետն էր։ Մարզպետը նշեց, որ կառավարություն ներկայացված 10 գերակա ծրագրերից 3-ն արդեն իսկ արժանացել են հավանության, մնացածները մշակելու առավել հիմնավոր փաստարկման կարիք ունեն և պետք է լուրջ աշխատանք տանեն, որպեսզի այն ներառվի կառավարության ծրագրերում։ Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից կատարված դիտարկումների մասին էլ խոսվեց խորհրդակցությանը, այնը մարզում պահանջարկ ունեցող ագրարային մասնագիտությունների և կադրերի վերապատրաստման ծրագրերի իրականացման անհրաժեշտությունը պարզել, պետք է մազերում գյուղատնտեսական մասնագետ կադրեր պատրաստել, ոլորտն էլ հարկավոր է մասնագետներով համալրել։ Այս նկատառումներով մարզպետը գյուղատնտեսության բնապահպանության ու կրթության, մշակույթի և սպորտի վարչություններին հանձնարարեց ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղի ու գյուղատնտեսական քոլեջի ղեկավարության հետ լրջորեն հետազոտել մարզի համայնքներում ագրոմասնագետների պահանջարկը ու դրա հիման վրա կառուցել կրթական համակարգ։ Օրակարգային էր նաև մարզի 2017-2025 թվականների ռազմավարական ծրագրի կազմման ընթացքը։ Մարզպետի տեղակալ Հովհաննես Թադևոսյանը նշեց, որ կառավարության մասնագետների ու փորձագետների հետ ամենօրյա աշխատանքներ են տարվում։ Մարզի զարգացման ռազմավարական ուղղությունները առավելագույնս հիմնավորված և իրատեսական ներկայացնելու համար։ Աշխատակազմի ղեկավարն էլ զեկուցեց նախորդ շաբաթվա հանձնարարականների կատարման մասին։ Անդրադառնալով դրամահավաք մարաթոնին տեղեկացրեց, որ լոռեցիները հանգանակել են 11.519 միլիոն դրամ, իսկ այս սեփական եկամուտների հավաքագրման գործընթացում դարձյալ թերի հավաքագրումներ են։ Ֆինանսական ու սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրայր Պապոյանի ներկայացրած տվյալներով նոյեմբերի 18-ի դրությամբ եկամուտների հավաքագրումը ամսվա կտրվածքով զիջում են նախորդ տարվա նույն ժամանակամիջոցի արդյունքին։ 7 համայնքներում սեփական եկամուտները հարաբերս չեն արտահայտվել և 20 համայնքներում սեփական եկամուտներից հողի հատ չի հավաքվել։ Մարզպետը տեղակալներին հանձնարարեց հետևողական լինել թերացող համայնքների հետ տարվող աշխատանքներում։ Հետևողական պետք է լինել նաև համայնքների հնգամյա ծրագրերի կազմանը, այս հանձնարարականն էլ թիմ վարչության ներողված։ Խստագույն հանձնարարական ստացավ նաև կրթության վարչությունը։ Մարզի ղեկավարն անդրադարձավ ներառական կրթություն իրականացնող հաստատություններում դեռահասների սննդի որակին։ Եթե հանկարծ մեր մարզում նմանատիպ խնդիրներ առաջացավ, վստահեցնում եմ, որ պատժելու ենք թե տնօրենին, թե կազմակերպչին։ Այս ստորաբաժանումներ էլ հանդես եկան զեկույցներով, այլ հանձնարականներ էլ տրվեցին։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շանակում ենք թողարկումը։ Սուր շնչառական հիվանդությունները տարածված են, համապատասխան կառույցները գործի են անցել, որպեսզի վիճակն ավելի չբարթանա։ Ինչ աշխատանքներ են տարվում և ինչպիսին է արկա վիճակը, պարզել է Վաչե Մատինյանը։ Հանրապետության կրթական հաստատություններում ուժեղացվել է հսկողությունը սուր շնչառական հիվանդությունները կանխարգելելու նպատակով։ Նախորդից սկսած, ինչպես հանրապետության, այնպես էլ Լոռու մարզի բոլոր դպրոցներում իրականացվել են ստուգումներ առողջապահության նախարարի հանձնարարականով։ Հոկտեմբերի 21-ից սկսած վաղարավոտյան աշխատակիցները մարզի բոլոր ուսումնական հաստատություններում կատարել են ստուգումներ, որի արդյունքում ավելի քան 7 տասնյակ երեխա ետ է ուղարկվել տուն հիվանդ լինելու պատճառով։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի Լոռու մասնաճյուղի տնօրեն Անժելա Հովանիսյանի խոսքով, միայն նախորդ օրը հանրակրթական դպրոցներից ու նախակրթական ուսումնական հաստատություններից տուն են ուղարկվել ավելի քան 5 տասնյակ երեխա։ Արձանագրված հիվանդները մենք ֆիքսում ենք, հաղորդում ենք համաբուժարաններին և կազմակերպում են նրանց բուժումը։ Սուր շնչառական հիվանդությունները որպես կանոն ակտիվանում են աշնանամիսներին եղանակի փոփոխության հետ միասին։ Քանի որ հիվանդությունը փոխանցվում է օդակաթի լայն ճանապարհով, ավելի խոցելի են դառնում նախակրթարանների սաները, ինչպես նաև աշակերտներն ու ուսանողները։ Ուստի նախարարության կողմից իրականացվում է կանխարգելիչ ֆիլտր։ Վերջինի նպատակն է գրիպանման երևույթով երեխաներին չթույլատրել հաճախելու դպրոց կամ մանկապարտեզ, որպեսզի վիրուսը չտարածվի։ Կանխարգելման համար ամենակարևորը հիվանդների վաղ հայտնաբերումն է և մեկուսացումը, որը արդեն իսկ մենք անում ենք։ Հիվանդները պետք է չհաճախեն դպրոց մանկապարտեզ և աշխատանքի չգնան, պետք է գիտակցեն մարդիկ և հիվանդ վիճակում երեխային չտանեն դպրոց կամ մանկապարտեզ, բայց փաստը մնում է փաստ, մենք արձանագրեցինք, որ հիվանդ երեխային տանում են մանկապարտեզ կամ դպրոց։ Ստուգվել է նաև նախակրթական ուսումնական հաստատություններում և դպրոցներում համապատասխան ջերմաստիճանի առկայությունը, արդյունքում արձանագրվել է, որ խմբասենյակներում և դասասենյակներում պահպանվում է համապատասխան ջերմաստիճանը, օրինակ դպրոցների դասասենյակներում ջերմաստիճանը պետք է լինի 17-ից
20 աստիճան, մարզադահլիճում 15-ից 17, հանդերձաններում 19-ից 23, միջանցքներում եւ դահլիճներում 17-ից 20, սանհանգույցներում 17-ից 21 աստիճան։ Տորոմարսպետանի կրթության բաժնի գլխավոր մասնագետ Աշոտ Պապանյանը նշեց, որ մարզի բոլոր դպրոցներում արդեն իրականացվում է ջեռուցումը, որոշները ավելի վաղ են սկսել, մի քանիսն էլ վերջերս, կապված եղանակային պայմաններից։ Իսկ հաջորդվող դպրոցներում ոչ բոլոր հատվածներում է ապահովվում համապատասխան ջերմաստիճանը։ Օրինակ, լոկալ ցանցով ջերմուցվող դպրոցները կարողանում են պահպանել համապատասխան ջերմաստիճանը բոլոր սենյակներում եւ միջանցքներում, իսկ հայտով էլեկտրաէներգիայով եւ հեղուկ վառելիքով ջերմուցվող դպրոցները չեն կարողանում ապահովել միջանցքների սանհանգույցների համապատասխան ջերմաստիճանը։ Այն դպրոցները, որոնք ջերմուցում են կացատներով կամ փոքր ջերմուցման կացաներով, խնդիրներ չունեն։ Իսկ այն դպրոցները, որոնք լարարաններով են կամ այլ էներգակրով, միջանցքներում, սանհանգույցներում, հանդիսությունների դահլիճներում նման ջերմաստիճան պահել հնարավոր չի։ Ջերմուսման սարքավորումները տեղադրված են միայն դասասենյակներում։ Շնչառական հիվանդությունները անցած տարվա համեմատ նույն մակարդակի վրա է, նշում է Անժելա Հովանեսյանը միաժամանակ քորդորում, որ առաջին իսկ նախանշանների դեպքում դիմեն բժշկի եւ ինքնաբուժությամբ չզբաղվեն, քանի որ այն կարող է բարթանալ եւ նոր հիվանդությունների պատճառ դառնալ, ինչպիսիք են թոքաբորբը, բրոնխիտը եւ այլն։ Աշամատինյան, Ալեն Ավաքյան, Մոլորակ։ Ձմեռն այս տարի եկավ աշնանը, ինչն էլ իր հետ բերեց ձմեռային պահպանությամբ ավելի վաղ մտածելու հարցը։ Որքանով կլինի ձմեռային պահպանությունը ապահով Լոռու մարզում, պարզաբանումներ ոլորտի պատասխանատուից։ Հանրապետության 10 մարզերում 35 ճանապարհաշինական ընկերություններ ողջ ձմռան ընթացքում կսպասարկեն 3467.4 կիլոմետր ընդհանուր երկարությամբ 17 միջպետական ու 85 հանրապետական նշանակության ավտոճանապարհներ։ Ձմեռն այս տարի շուտ է գալիս եւ արդյոք Լոռու մարզը եւս պատրաստ է ապահով ձմեռ ունենալուն։ Լոռու մարզպետանի տրանսպորտի եւ ճանապարհաշինության բաժնի պետի պատասխանատրական է։ Մարզային ճանապարհների վրա ձմեռային պահպանություն իրականացումը պետական բյուջեի ֆինանսավորմամբ համայնքի ներսում համայնքային միջոցներով, իսկ միջպետական հանրապետական ճանապարհների պահպանություն իրականացումը տրանսպորտի ու կապի տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարությունը դարձյալ պետական միջոցներով։ Ամեն տարի ցուցանիշը այս պահի դրությամբ աճողական է, աճում է մոտ 5%-ով։ Կառավարության կողմից Լոռու մարզին մարզային ճանապարհների պահպանության համար հատկացվել է մոտ 75 միլիոն դրամ։ Ինչ վերաբերում է վերահսկողությանը, ապա այն, ինչպես տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության կողմից է վերահսկվում, այնպես էլ մարզային ենթակայության տակ գտնվող ճանապարհները մարզպետարանի կողմից, Գևորքյանը հավաստիացնում է, որ հատուկ ռեժիմով աշխատում են ինչպես ճանշինները, այնպես էլ արտակարգ իրավիճակների նախարարությունը, այսպիսով ապահովել ապահով ձմեռային պահպանություն։ Անետ Կապետյան, Հովհետ Պապանյան, Մոլորակ։ Խոսենք նաև սպասվող եղանակի մասին, բայց լուրերը բարի չեն, Սիբիրյան ցիկլոնը շարունակում է ակտիվ գործել նաև Լոռու մարզում։ Նոյեմբերի 22-ի լույս 23-ի գիշերը կլինի ամենաթուրտ օրը, որի ընթացքում ջերմաստիճանը կլինի -22 աստիճան։ Այս մասին տեղեկացնում է արտակարգ իրավիճակների նախարարության հիդրոմետ ծառայությունը։ Եղանակի նման ջերմաստիճանը ըստ հիդրոմետ ծառայության նոյեմբեր ամսի համար նորմալից բավականին հեռու է։ Նման ջերմաստիճան Հայաստանում հիմնականում լինում է հունվար ամսին։ Օրվա ընթացքում հանրապետության մի շարք մարզերում, այդ թվում նաև Լոռիում եղել է անպամած, որոշ հատվածներում նաև տեղացել է ձյուն։ Նոյեմբերի 23-ին տեղեկացնում են հիդրոմետ ծառայությունից։ Իսկ առաջիկա 5 օրերին հանրապետությունը գտնվելու է Սիբիրյան անտիցիկլոնի ազդեցության գոտում, որն արտակարգ ցրտեր է առաջացրել Ռուսաստանի Սիբիրյան հատվածում։ Մոտ 3-4000 կիլոմետր տարածքը գտնվում է անոմալ անտիցիկլոնի ազդեցության տակ։ Ջերմաստիճանը -40-ից 45 է, որի հետևանքով մի շարք դպրոցներ փակվել են։ Եթե այդ ցիկլոնը ներխուժի Հայաստան, ապա սպասվում է, որ ջերմաստիճանը -25-ից էլ ավելի կնվազի։ Առաջիկայում էլ ջերմաստիճանը նոյեմբերի 23-ի գիշերը կնվազի 2-ից 3 աստիճանով, այնուհետև է ապես չի փոխվի։ Հաշմատինյան, Մոլորակ։
Բնապահպանական խնդիրները քննարկման հարթակում են, անհանգստանում են բնապահպանները, մտահոգություններ ունեն Ալավերդու պղնձաձուլական գործարանի արտանետումներից ազդագիր համայնքները։ Ինչ նամակ է հասել կառավարության ղեկավարին և ինչու՞, հարցերի պատասխանները հաջորդիվ։ Armenian Copper Program ընկերությունը նամակով դիմել է վարչապետի խնդրանքով, որպիսի թույլատրվի Ալավերդու պղնձագործական ընկերությանն ավելացնել արտանետումների սահմանականակը։ Վերջին 5 տարիներին նրանք նման արտոնություն ստացել էին։ 2015 թվականին չափականակը թույլատրվել 27,979 արտանետումը եւս 487,81 հաշվի առնելով այն փաստը, որ արտադրողականությունն էլ աճել է, արտադի է, որ համայնքում այդ արտադրությունը գործի։ Բնակչությունը պատրաստ է այդ բեռը տանը, բայց նաև մենք ուզում ենք հասկանանք այդ բնավճարները, որ կա, ինչի է այդ քանակով փակսել, ինչ է հիմքանդեսացել արտանետումների թույլատրելի չափաքանակը այսքան բարձրացնել, ու դրա հաշվի համայնքը զգումարը չստանա, որպեսզի այդ միջոցառումները մենք կարողանանք անել։ Իրենք իրենց նամակի մեջ բերել են մի քանի հիմնավորումներ կապված պղնձի համաշխարհային գների արտման հետ, կապված իրենց կողմից ծխնելույզը բարձրացնելու հետ խնդիրներին, որ հիմնավորում են նաև, որ այդտեղ մեծ ներդրումներ են կատարվել և բնականաբար ծխնելույզը մոտավորապես 220 մետր բարձրացնելու արդյունքում բավականին իջել են այդ արտանետումների հետ կապված վնասների չափականակները։ Իրականում գործարանը գերազանցում է օրենսդրությամբ սահմանված նորմը, այդ միայն այդ աղբյուրի մասով 625 անգամ։ Վարչապետի կողմից գրություն ուղղվել է մի քանի նախարարների, քանի որ գրության մեջ նկատվել է սոցիալական բնապահպանական խնդիրներ։ Ըստ այդմ գրությունը հասցեագրվել է աշխատանքի և սոցապ բնապահպանության, առողջապահության, ֆինանսների, տնտեսական զարգացման նախարարներին։ Գրությունը հասցեագրվել է նաև Լորու Մարսպետին։ Քանի որ մենք նաև ունենք այդ ազդագիր համայնքների հետ կապված խնդիրներ, վերնշյալ խնդրի կապակցությամբ, մենք փորձեցինք, որպեսի ընդհանուր առմամբ կազմակերպենք այնպիսի լսումներ, որպեսի երկու շագրգի կողմերն էլ հանդես գան, կարողանանք ի վերջո հասկանանք ինչի մասին ենք խոսում։ Հանդիպում քննարկմանը հրավիրված էին բոլոր ազդագիր համայնքների ղեկավարները, ներկայացուցիչներ։ Ներկայացուցիչներ կային նաև ընկերությունից ու բնապահպանության նախարարության մոնիտորինգի գործակալությունից, ինչպես նաև բնապահպանության տեղեկատվությունից հրավիրվածներ, հասարակական կազմակերպությունների և այլն։ Նախ պղնձազուլական գործանի ղեկավարությունն արված ներդրումներից խոսեց։ Նավորում են իրենք իրենց ասածը այդ թույլտվության հետ կապված, որ եթե առաջիկա 5 տարում նման ձևով շարունակվի, այդ բնապահպանական վճարների չափը կդառնա մոտավորապես 400 միլիոն դրամ տարեկան կտրվածքով, որը հնարավոր չի լինի ընկերության կողմից վճարել և դա կտանի ընկերության այսպես ասած փակման։ Ազդագիր համայնքների ներկայացուցիչների խոսքով էլ գործարանի արտանետումներն այնպիսի չափի են հասել, որն արդեն մեծ վտանգ է հասցնում առողջությանը։ Այսպիսով բուրըն քննարկման արդյունքները դեռ կամփոփվեն ու կներկայացվեն կառավարություն, որն էլ կկայացնի համապատասխան որոշում։ Օրվա մարզական լուրը Վանաձորում թենիսի հիմնադիր Ռոբերտ Գևորգյանին նվիրված թենիսի առաջնություն է տեղի ունեցել, մանրամասնում է Հերմինե Յավրյանը։ Մարզկենտրոնում կայացավ սեղանի թենիսի հուշամրցաշար, նվիրված Վանաձորում մարզաձևի հիմնադիր ՀԽՍՀ և Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Ռոբերտ Գևորգյանի հիշատակին։ Մրցաշարին մասնակցում էին մոտ 3 տասնյակ պատանիներ և աղջիկներ Երևանից, Գյումրիից և Վանաձորից։ Եզրափակիչ փուլի բացման պաշտոնական արարողությունը սկսվեց մարզիկների հանդիսավոր մուտքով, ապա վաստակավոր մարզչիսանները հանդես եկան ելույթներով, խոսեցին նրանցնային բարձր որակներից, մարզչական պրոֆեսիոնալիզմից ու հոգատարությունից, հիշեցին նաև որոշ դրվագներ։ Այնպիսի մարդ էր այս մարդը, մարզիչը, դա մարդ չէ, նա ծնող էր իրոք բոլորի համար, նա մեծ մասնագետ էր հայկական սեղանի թենիսում, նա հիմնադիրներից մեկն էր սեղանի թենիսի Վանաձորում, որը այնպիսի մարզիկները պատրաստել, որ եղել են խաղացողներ, բայց որպես առանձին սպորտաձև, կիրովականում գոյություն չի ունեցել, պիտի ասել, որ նա փաստորեն
Հայաստանի համար եւ մասնավորապես Վանաձորի համար նախակարապետն է եղել, առաջի պիոներն է եղել։ Միասին շատ մրցումներ են եղել եւ հանրապետական մրցումների եւ սովետական միության մրցումների։ Ուղղակի մի դրվակ կարող եմ ասել, որ 6-րդ դպրոցի երևի 6-րդ դպրոցի մեկ դասարանով կազմավորված թիմը Դինամո սպորտնակերության միութենական մրցումներում գրավեց 2-րդ տեղը, որտեղ ասում եմ, պիտի կրկնեմ, որ հիմնականում նույն դասարանի աշակերտներ էին եւ երևի այդ պատմության մեջ այդպիսի բան էլ չէր կարող կրկնվել։ Մենք այնտեղ պաստորեն պարտվել ենք ՌՍՖՍ-ի հավաքականին 8-7 հաշվով, հաղթելով հաղթում ենք 7-3 հաշվով, այդպիսի մի փոքր դրվագ հուշերից։ Ռոբերտ Գևորգյանի նվիրված հուշամրցաշարը կազմակերպվել էր առաջին անգամ։ Ուստի հաշվի առնելով մարզաձևի հիմնադրման և տարածման գործում վաստակաշատ մարզչի ավանդը, ներկաները կարևորեցին մրցաշարի անցկացման շարունակականությունը։ Փաստորեն նրա մահվանից հետո առաջին հուշամրցաշարն է և տեսնում եմ, որ բավականին լուրջ, լավ պարապած մարզիկներ կան և պիտի ասեմ, որ փաստորեն հանդիսանում են ընկեր Գևորգյանի թորները, ծորները այս երեխաները և պատվով պիտի կրեն այդ անունը և ցանկանում են, որպես նրանք միջազգային մրցումներին իրենց արդարացնեն։ Շատ հետաքրքիր է նաև որպես ֆեդերացիայի նախագահ, որ իմ հարազատ Վանաձորում ակիրովականում անցկացում։ Դիտելով կրտսեր ծերնդի ներկայացուցիչների խաղը, մրցաշարի հյուրերը մասնակիցների պատրաստվածությունը բարձր գնահատեցին, ունեն լավ մարզիկներ, ում հետ հույսեր են կապում, նշեցին մարզիչները։ Մի քանի հոգիներ կան, որ դրանց վրա հույս ենք դրել, որ վաղը մյուս օրը կդառնան Եվրոպայի օլիմպիական խաղերի մասնակից եւ չեմպիոններ։ Որակը շատ լավ է, վատը չի։ Տղաների որակը շատ լավն է, աչքներ չէ։ Վանաձորում աշխատում են մարզիչներ, անում են, որ իր տրադիցիան չկորցնեն, սեղանի տենիսը իհարկե գլխավորում են Ռաֆիկ Ղազարյանը, Աշխեն Ասոյանը։ Մրցապայքարի ավարտին եզրափակիչ խաղերի հաղթող դարձան տղաներից Վանաձորցի Ավետ Վասիլյանը, աղջիկներից Էլեն Բաղչաջյանը Երևանից։ Հաղթողներն ու առաջին երեք հորիզոնականները զբաղեցրած մարզիկները պարգևատրվեցին գավաթներով, մեդալներով, պատվոգրերով և հուշանվերներով։ Շնորհակալագրերի արժանացան նաև մարզիչներն ու սպորտաձևի պահպանման գործում ավանդ ունեցող անձինք։ Մարդիկ ուժն են հարգում արդար, նաև մտքի ուժը ճարտար։ Եցեք հայոց մեր մարզիկներ, ով հարաբանց մեր մարզիչներ, Աստված լինի թիկունքին ձեր։ Եցեք հայոց մեր մարզիկներ, ով հարաբանց մեր մարզիչներ, Աստված լինի թիկունքին ձեր։ Սեղանի տենիսը Վանաձորում 5 լավ ավանդույթներ ունի եւ հիմնադիրը Ռոբերտ Գևորգյանն է, որի հուշամրցաշարն էր այսօր անցկացվում։ Ես ինքս էլ տենիսի հետ դեր պատանեկությունից կապված եմ եղել, մեր ճամբարական շրջաններում հենց Ռաֆիկ Ղազարյան, ով ամենահայտնի Վանաձորի մարզիչներից մեկն է, իր մարզությամբ ես էլ եմ նաեւ որոշակիորեն տենիս պարապել, հետեւաբար չէի կարողանում մասը մնալ անցկացվող մրցումներից եւ իմ համեստ ներկայությամբ նաև ուզեցի այստեղ գտնվել, մանավանդ որ մի երեխայի շատ երկրպագում եմ, Ավետ Վասիլյանը, որը նաև այսօր հաղթող դարձավ ու մեծ հաճույքով պարգևատրեցի։ Ձեր չբերեցի, բայց մեծ կարևորություն էր։ Ավետ Վասիլյանը պատրաստվում է հերթական միջազգային մրցաշարին, որը օրերս կկայանա Ռուսաստանի Դաշնության Սանկտ-Պետերբուրգ քաղաքում։ Տրամադրված է մարտական, գնում է դեպի հաղթանակ։ Շատ լավ ենք պատրաստվում և պետք է հաղթենք։ Ի տարբերություն Ավետի, Էլեն Բաղչաջյանը թենիսով ապագայում չի զբաղվի, որոշել է ուսումը շարունակել, բայց լինի դա սպորտում, թե ուսման մեջ մրցակցության ոգին բարձր է, որով և հաղթահարում է բոլոր վախերն ու արգելքները։
Հա, առաջին անգամը չէր, բայց միշտ իմ մեջ միշտ վախը կա, բայց ես միշտ նենց եմ անում, որ այդ մեջիցս վերացնեմ ու միշտ առաջինը լինեմ։ Ու ոնց տեսնում ենք հաջողվում այն։ Կրկին վերադառնալով մարզաձևի ավանդույթներին, նշենք, որ ներկայումս Վանաձորում 7 մարտի մոտ թենիսով զբաղվում են 100-ից ավելի պատանիներ ու աղջիկներ աշխատանքային ռեզերվներում, Պարոնի մարզադպրոցում և Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն Համալիր մարզադպրոցում։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Մելի Ազամբյուրն այսքանով սպառված է, ես հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։